Բարև ձեզ սիրելիներս, դուք հայկական տանիկալիքի եթերում եք։ Այսօր պատրաստելու ենք շատ համեղ մուրաբա սեխից, որը շատ համեղ է ստացվում, շատ բուրավետ, ովքեր չեն փորձել, անպայման փորձեք։ Ինչ է հարկավոր և ինչպես պատրաստել, քիչ հետո, իսկ հիմա չենք մոռանում բաժանորդագրվել, դնել լայքեր, գրել կոմենտարիաներ և տարածել հոլովակը սոցցանցերում, եթե հնարավոր է։ Տեսեք ինչպիսի թափանցիկ մուրաբա ենք ստանում, հատիկները, ոնց որ դոնդող լինեն, ժելեից պատրաստած լինեն, նույնիսկ հյութը։ Համը շատ լավ է ստացվում, շատ անուշ է ստացվում, հատկապես ձմռանը, երբ որ բնական է արդեն սեղ չկա, բան կամ բացելիս, զգում ենք ամառվա բույրը, ամառվա համն ու հոտը։ Այնպես որ պատրաստեք, գրեք տես կոմենտարիաներում, ինչ կարծիք ունեք տվյալ բաղադրատոմսի մասին, իսկ հիմա տեսնենք, թե ինչպես ենք պատրաստում։ Չէ, հարկավոր, հարկավոր է շատ համեղ, շատ քաղցր և անուշ հոտով սեղ, անպայման հաշվի առեք այդ հատկությունները, որ համեղ ստացվի մեր մուրաբան։ Շաքարավազ, 1 կիլոգրամային մոտ արդեն մաքրած սեխը, ես ավելացնում եմ 800 գրամ շաքարավազ, նաև ավելացնելու եմ 1 թեյի կտալից մի քիչ-քիչ, որպիսի թթվայնություն չտա, կիտրոնի աղ։ Հիմա վերցնում ենք այն կացան, որի մեջ պատրաստելու ենք, տեղավորելու ենք արդեն նախորոք կտրտած սեխը, սեղի վրա լցնելու եմ շաքարավազը հենց այսպես, մի թեթևակի խառնելու եմ, որպեսզի բոլոր հատիկները շաքարապատվեն, և թողնելու եմ այսպես, մինչև որ սոկը դուրս տա իրա։ Իսկ հետո կասեմ ինչ ենք անելու, հիմա սպասենք մինչև որ մեր սեխը իր հյութը տա։ Տեսեք ինչքան հյութ են տվել արդեն։ Հիմա միացնում ենք գազօջախը և թողնում ենք, որպիսի սկսի եռալ, հենց սկսում է եռալ, 10 րոպե եռացնում ենք և անջատելու ենք, որպիսի սառի։ Տեսեք արդեն սկսել է եռալը, հիմա հավաքում ենք վրայի փրփուրը, տեսեք մոտավորապես 10 րոպե եռում այն մոտ, սկսել արդեն թափանցիկանալ, հիմա կանջատեմ և կթողնեմ որպիսի սառի։ Ահա տեսեք արդեն վերջին անգամ եմ եռացնում, տեսեք ինչ թափանցիկ են կտորները դարձել, ջուրը արդեն լավ թանձրացել է, մոտավորապես մի 5 րոպե էլ կերացնեմ ու վերջ։ Ահա տեսեք սիրելիներ, սառել այն մուրաբան, ինքը ոնց է պնդացել, կա ոնց որ ժելատինով պատրաստած լինենք, իսկ հատիկները տեսեք ինչքան նուրբ են ստացվել, թափանցիկ, իսկ համի մասին էլ չեմ խոսում, քանի որ շատ համեղ է ստացվում, անպայման փորձեք ձմռանը վերհիշելու համար ամռան անուշ համերն ու բույրերը։ Հիմա այս վիճակում, ովքեր փակելու են, բանկաների մեջ փակում են, ես դնելու եմ սառնարանը։ Այսօր այսքանը սիրելիներս, չենք մոռանում բաժանորդագրվել, դնել լայքեր, գրել կոմենտարիաներ։